Հ, Դ, Հայ, Գո։ Բարի օր ձեզ, իմ անունը Հ.Տ. Հայկո ա, Հ.Տ. նշանակում ա հայ տղա, եթե էդի ձեր համար նորություն ա, ուրեմն ուշադիր լսեք իմ բնութագրությունը։ Ես ծնվել եմ ստե, ծնվել Երևանում, բնիկ երևանցի եմ առանց ոչ մի շեղում։ Ես ստացել եմ երկու դաստիարակություն, մեկը ստացել եմ տանը, մեկը ստացել եմ քուչում։ Ես փոքրուց սիրում եմ երաժշտություն, էն վաղվանից ջոգում է լավ ռիթմը ցկցկում։ Էն վաղ ես երազում էի անընդհատ, երազում էի դառնալ հայտնի ու հարուստ մարդ, որ ինձ սախ իմանան, փողոցում ճանաչեն, կայնստեն ինձ ստորագրություն վեգալեն, որ ինձ անընդհատ տելևիզորը ցույց տան, ցույց տան իմ կլիպերը ու միշտ հիշեն իմ անունը։ Հ.Տ. Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. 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 Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. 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 Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. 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 Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. Հ.Տ. Հայկո։ Երբ որ ես հələ 14 տարեկան տղա էի, հələ թուլ էի, ես արդեն ստեղծագործում էի, արդեն տեքստեր էի գրում, արդեն երգեր էի գրում, մտովի իմ ապագան էի պատկերացնում։ Էն վաղվանից գրում էի ժարգոնով հայերեն, էն վաղ որ մարդիկ հələ ռեպից вообще կուրսի չէին։ Ես գրանցում էի իմ պրոբլեմները թղթի վրա ու համոզված էի, որ այս ոճը պիտի զարգանա։ Չնայած նրան, որ սախի վրա հույս չունեի, շատ քիչ մարդիկ կային էն վաղ, որ ինձ հավատում էին։ Տնեցիկս ասում էին, որ ես բառադի լակոտ եմ, ես կարամ մենակ ծխեմ ու քուչեքին զվռնել։ Գիշերները չէի գալի տունը, вообще չէի խոսում, չէի կիսվում, բայց որ խոսում էի, ես սաղին ասում էի, որ ինձ եկուս մյուս օր էս යաշիկով դուք տենալու եք, իմ անունը լսելու եք, իմ անունը հիշելու եք։ Հ.Տ. Հայկո, Հ.Տ. Հայկո, Հ.Տ. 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 Հայկո, Հ.Տ. Հայկո,